Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, քանի որ արդեն աշուն է եւ վերքահավաքը սկսվել է, մենք գտնում ենք Արարատի մարզի նոր կյանք գյուղում, որտեղ արդեն խաղողի վերքահավաք է, եւ այսօր մեզ կօգնի Հովանես Պապիկը, որը մեզ կբերի խաղող եւ թույլ կտա իր հավաքած խաղողից պատրաստել կոկտեյլ։ Բարև ձեզ, խաղողից կոկտեյլ պատրաստել։ Շնորհակալություն։ Եվ այսպես այսօր պատրաստում ենք Grape Mojito կոկտեյլը, ինչի համար մեզ անհրաժեշտ է թարմ խաղող։ Եվ այսպես սկսեցինք։ Մեզ անհրաժեշտ է բաժակ, ինչպես հիշում եք նախորդ հաղորդումներից։ Վերցնում ենք կես սլայմի հյութը։ Այնուհետև ավելացնում ենք երկու կտալ շաքարավազ, շաքար եղելի։ Ավելացնում ենք մի քանի հատիկ խաղող։ Եվ ճուզմում ենք խաղի հատիկները։ Այնուհետև վերցնում ենք թարմ անունխի տերևներ։ Ինձ թվում է, որ մենք ձեզանից արդեն կարող են պատրաստել մոխիտո կոկտեյլը։ Եվ ինչպես արդեն հիշում եք, թեթև հալվածով արտնացնում ենք անունխը։ Այնուհետև հսկում ենք աղացած սառույցը։ Եվ ավելացնում ենք 45 մլլ ռոմ։ Այնուհետև խառնում ենք կոկտեյլը։ Իդեպ եթե հիշում եք, խառնում ենք այնպես, որպեսզի անանուխի տերևները հավասարաչափ բաշխվեն բաժակի մեջ, որպեսզի կոկտեյլի տեսքը նույնպես գեղեցիկ լինի։ Նորից ավելացնում ենք առաջացած սառույց եւ վերջում գազավորված ջուրը։ Այնուհետև կոկտեյլը ձևավորում ենք անանուխով։ Նույնպես արտնացնում ենք անանուխը։ Եվ խաղողը։ Քանի որ կոկտեյլը պատրաստել ենք Պապիկի քաղաք խաղողով, այս կոկտեյլը հյուրասիրենք նրան։ Եվ տեսնենք ինչ կասի այս կոկտեյլի մասին։ Նորից ողջույն։ Համեցեք ձեր խաղողից պատրաստված կոկտեյլ։ Փորձենք։ Եվ այսպես շնորհակալություն հայտնենք մեր այգեգործներին և կհանդիպենք հաջորդ շաբաթ։